Ոսկու ձուլակատորը իրականը թե ոչ արդեն հնարավոր է պարզել առանց դրանք վնասելու փորձագիտական կենտրոնի նյութագիտական, հրդեհատեխնիկական և էլեկտրատեխնիկական փորձակնությունների բաժինը համալրվել է նոր սարքավորումներով։ Կենտրոնի փորձագետը, որին անվտանգության նկատառումների ձենելով կադրում ցույց չենք տալիս, ներկայացնում է նոր սարքերի առավելությունները։ Միջև այս սարքի ձեռքբերումը բոլոր սալիկները ենթարկում ենք մեխանիկական վնասման, այսինքն ծակերի միջոցով վերցնում ենք փորձանմուշ, պարզելու համար ներսում այլ մետաղ առկա է, թե ոչ։ Իսկ այժմ այս սարքի օգնությամբ առանց մեխանիկական վնասում իրականացնելու հնարավոր է դառնում պարզել ոսկյա ձուլակատոր ամբողջությամբ պատրաստված է ոսկուց, թե ոսկու շերտի տակ առկա է այլ մետաղ։ Վրայի շերտը ոսկի, ներսում ոչ թանկարժեք մետաղ, կենտրոնում վերջի շրջանում իրականացվող փորձակնություններում շատ են բացահայտվում կեղծ ձուլակտորներ։ Սարքը կարող է չափել միջև 1 սանտիմետր հաստությամբ ձուլակտոր։ Օգտագործում ենք ուլտրաձայնային տրանսմիսիոն գելը, կաթացնում ենք սալիկի վրա, այնուհետև ընդունիչը դնում ենք սալիկի հատվածում և տեսնում ենք ոսկու հաստությունը 1.65 մմ։ Այսինքն դրանից հետո առկա է ոչ ոսկուց պատրաստված այլ մետաղի շերտ։ Ձուլակտորների իսկությունը որոշվում է նաև մետաղների խտությունը որոշող հատուկ կշերքի միջոցով։ Այն նախ կշռվում է օդում, հետո ջրում։ Կենտրոնի նոր սարքավորումները էականորեն կրճատել են նաև թանկարժեք և ոչ թանկարժեք քարերի, միներալների հետ ազատությունների փորձակնությունների ժամկետները։ Հիմա ֆլուորեսցենտային լույսի ներքո որոշում ենք ադամանդի գույնը։ Վերջին տարիներին շուկան ողողված է մեծ քանակությամբ լաբորատոր աճեցված ադամանդներով, որոնց գինը էականորեն տարբերվում է բնական ադամանդներից, սակայն նրանք նույնպես հանդիսանում են նույն ձևի ադամանդներ, սակայն ավելի արագ մեթոդով լաբորատորիայում աճեցված։ Ոչ բնական ադամանդները շատ դժվար է տարբերել բնականից, դրանք նույնիսկ ունենում են համապատասխան սերտիֆիկատ։ Ադամանդի իսկությունը պարզելու համար նույնպես անհրաժեշտ են հատուկ սարքավորումներ։ Վրյուր Մկրտչյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։